Բարոյդ արգելետ է որտեր, մենք շահունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպայն ես զրուցում իմ շատ լավ գործընկեր, լիբանանահայ, Զարթոնք թերթի խմբագիր Սևակ Հակոբյանի հետ, շնորհակալ եմ պարոն Հակոբյան մեզ միանալու համար, հիմա առավել կարևոր է լսել Սփյուռքի գործիչների ձայնը, որովհետև Հայաստանում չտեստված եւ չլսված մի բան է տեղի ունենում, հայերին արգելվում է մտնել Հայաստան. Նու հիմնականում դաշնակցական հեղինակավոր գործիչներին է արգելվում երիտասարդներին։ Ես խնդրեմ ձեր մեկնաբանությունը, որովհետև սա իսկապես մեզ հայաստանցիների համար, Հայաստան պետության համար ամոթալի է, որովհետև ինձ համար այս սև ցուցակը եւ Թուրքիայում գործող սև ցուցակները չեն տարբերվում իրարից։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը, պարոն Հակոբյան։ Ես չեմ ուզեր թավատրական դեսություններու մեջ մտնել, սակայն ինձ համար էլ շատ ծավալի է, մանավանդ ասկային գործի մեջ եղող մարդոց նման օրինակ վերաբերմունք, առավելևս այս մարդիկ այլ երկիներու քաղաքացիներ են, Հայաստանի պետությունը այս քաղաքացիներու պետություններուն ինչ ունի նասերիք, մանավանդ որ եթե նույնիսկ ինչ-որ սահմանադրական դրամապանություն մգա այս եղածի մեջ, որուն մարամասություններն դերյակ չեմ, եմ նամանավանդ որ մարդիկն էլ այստեղի Զվարթնոց օդակայանը չհասած, Երևանի Զվարթնոց օդակայանը չհասած, չեն դերեկացված իրենց անցին մասին առնված որոշումը։ Լավ, այստեղը այլևս բարոյական բադիժեն անտին անցնող բանից է, այսօր մեջ ֆիզիկական էլ բադիժ կա, ինչ որ հարիր չէ նման բարականելու, իսկ օգտագործված տերմինոլոգին պերսոնա նոն գրատա իր սահմանումով ընդհանրապես դիպլոմատներու վրա օգտագործված տերմինոլոգիա է, բացառիկ բարակաները օգտագործված է Ֆիլիպինի մեջ, Սպանիո մեջ, նույնիսկ երկրին քաղաքացիներուն, որ դրամապանութեն են դուրս է, բայց այս բարակային օգտագործվեցավ ազգային գործիչներու, գիտե քաղաքացի մեջ ասեմ, որ ինձ համար զարմանք էր, որ այս դվյալ գործիչները ինչու Հայաստանի քաղաքացի չեն, ասիկ դա դարբեր թեմա է, որովհետև այն օրը, որ մենք ազգային գործ կաշխատենք, որպեսզի մենք մեր ըսածին եւ ըրածին հետ համահունչ լա մեր աշխատանքները, իմ բարակայիս ես առաջինորեն փորձած եմ քաղաքացի լալ, որպեսզի ճիշտ ձևով կերեմ, բահանջեմ, որ յուրաքանչյուր սփյուռքահայ պետականության զարգացման նպաստ ունենա, առաջին սկսելով իր քաղաքացիությունը, նա մեր բարակայիսի դա դարբեր թեմա է, սակայն ես հարցը ես ուզեմ ուղել խնդրու առարգանցելուն, ինչ կա լա բացական պատմությունը, եղած անընդունելի է, եղած ավելի եւս սերբ գխրը հայրենիքի եւ սփյուռքահայ սփյուռքահայության մեջ, հետապնդված ինչ է չեմ գիտեր, չեմ ուզեր մեկնաբանել, դարձյալ գսեմ, չեմ ուզեր թավատրական թիորիներու մեջ մտնել, սակայն ես հասկանում որ այսպես բան ակնկալելի է Թուրքիայեն եւ Ադրբեջանեն եւ ոչ Հայաստանի իշխանությանը։ Շատ լավ, պարոն Հակոբյան, ինձ հետաքրքիր է մի բան, ինչպես է Սփյուռքում սահանկալում, որովհետև տպավորությունը մենք վերադառնում ենք 90-ականներ, երբ այստեղ խնդիրը դաշնակցությունը չէ, խնդիրը այն է, որ ազգային միկուսակցություն արգելվեց Հայաստանում գործունեությունը։ Սփյուռքում կա նման տպավորություն, որ ընդհանրապես Սփյուռքի գործիչները խնդիրներ են ունենալու Հայաստանում եւ Հայաստանը կապը կտրում է իր Սփյուռքի հետ, որպեսզի հնարավոր լինի Թուրքիայի հետ անխոչընդոտ հարաբերություններ կարգավորել, խնդրեմ։ Ես անշուշտ իրավասությունը, հավակնությունը չունիմ դաշնակցության առնով այստեղ հայտարարություններ անելու, մանավանդ որ ես կապ չունեմ այդ կազմակերպության հետ, նման բաներ կարելի է իրենց պաշտոնական հայտարարություններուն հետևել կամ խնդրու առարգա անձերուն հետ խոսիլ, բայց ես որպես սփյուռքահայ եւ ազգային գործի մեջ ներառված անձ, այո, նման բան անընդունելի գնագադեմ եւ մարդ ուզե կամ չուզե, պիտի սկսի այսօր մեջ տեսնել դավաճության ինչ որ դեսություններ, նամանավանդ որ անկայն ներկա իշխանությունները անկան էլ ամեղ չեն նման օրինակ դուրքեր դալու թշնամի պետություններուն,
Սակայն դարձյալը գրկնեմ, որ ինձ համար հետաքրքիր է իմանալ ճշգրիտ պատճառաբանությունը, այո, սահմանադրական ինչ-որ դող տրվեցա, որ իբր թե երկրեն դուրս հայրենիքի կամ Հայաստանի շահերուն դեմ իբր թե աշխատող կամ վարգապետող ինչ-որ ակտի մասնակցող այդ երկրի Հայաստանի մեջ լավ չեն գալվիր եւ այլն հասկացան, բայց եւ այնպես պետք էր պաշտոնական հայտարարությունը, պետք էր այս մարդիկը հասկանային, որպեսզի նաև սպիրկի մեջ չսխալ չընկալվի եւ չընդհանրանա, եթե անձնական հարց է, չընդհանրանա, իսկ եթե անձնական հարց է, պետք չէ իշխանության մեկ անհատը եւ այս անձը հարցի վերածվի։ Ի վերջո Հայաստանը դուքան չէ, երկիր է, որ իր բարդավարությունները եւ իր գաբերը ունի այլ երկիրներով հետ, կարելի չէ այլ երկրի քաղաքացին հայ կամ ոչ հայ օտանավակայանի մեջ այսպես ժամերով հայտարարել։ Ինձ համար հետաքրքիր է իմանալ, որ խնդրու առարկա անձերը իրենց սեսպանատուներով հետ կապվեցան Երևանի օտակայանին, թե ոչ, եւ ինչ էր անոնց արձագանքը։ Պան Հակոբյան, արդեն իսկ պարզաբանումներ եղել են, հասկանալի է, որ այդ մարդիկ թիրախավորված են, որովհետև Սփյուռքում տարբեր երկրներում մասնակցել են Նիկոլ Փաշինյանի դեմ հանրահավաքների։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ 2009 թվականին, երբ հայ-թուրքական ֆուտբոլային դիվանագիտության այդ փուլն էր, Սփյուռքում ավելի մեծ հանրահավաքներ տեղ ունեցան Սերժ Սարգսյանի դեմ, էլի վանկարկումներով, մի մասը թշնամական, չգիտեմ, մի մասը արդարացի, մի մասը գուցե չափազանցված, ոչ արդարացի, բայց այնուամենայնիվ եղան բողոքի ակցիաներ, տասնյակ եւ հազարավոր մասնակիցներ կային։ Եվ հետաքրքիր է, որ նախկին իշխանությունները երբեք չգնացին այդ ճանապարհով, այսինքն արգելել իրենց դեմ բողոքի ակցիա կազմակերպած գործիչներին մուտքը Հայաստան։ Սա իրավիճակի փոփոխություն է Հայաստանում։ Գործիչները այն ոնց պետք է ներողություն հարցս ավարտեմ, Սփյուռքը այլևս ոնց պետք է փորձի ներազդել Հայաստանի իշխանությունների վրա, հատկապես համահայկական հարցերի մասով, ես չեմ ասում հարկերի բարձրացման, չգիտեմ, այլ ներքին խնդիրներ, կոնկրետ հայ-թուրքական հարաբերությունները դա մեծապես դեր ունեն այդ հարաբերությունների կարգավորման Սփյուռքի այլ, որովհետև ցեղասպանության հետևանք հենց Սփյուռքն է, դասական Սփյուռքը։ Հիմա երբ որ Սփյուռքը տեսնում է, որ ինքը կարող է բողոքել Հայաստանի իշխանության դեմ, իրեն ընդհանրապես կարող են արգելել, մայր հայրենիք վերադառնալ, չգիտեմ, այստեղ գուցե գործունեություն ծավալել, ինչ է անելու Սփյուռքում բնակող հայը, ուղղակի պարփակվելու է, լռելու է, ինչ է անելու։ Դեսեք, այստեղը խնդիրը շատ ավելի խորքային է, այստեղը անձնականացած իշխանության կորձելացիվ մգա, որ քիչմը ոստիկանաբետություն կհիշեցնե, եթե ոչ ամբողջապես։ Նախկին իշխանություններով օրոք դու գալ հիշեցիք, նշեցիք, ես էլ քիչմ առաջ հուշեցի, որ այսպես բան գարելի չէ, ընկալելի չէ հայերենի իշխանությունը։ Նախկին իշխանությունը դերևս շատ ավելի նախանցախնդիր էր Սփյուռքի հետ իր հարաբերություններով մեջ, նաև երևի ավելի եւս նախանցախնդիր էր աշխարհի հետ իր գաբերու հետ, Հայաստանի վարգին հետ, մարդկային իրավունքներով հետ եւ այլն։ Ինչ որ գբադայի այսօր գամայական գործունեության դպավորություն գցիքի եւ գամայական գործունեությունը ոչ միայն Սփյուռքային համար պատկաստ է, այլ նաեւ ընդհանուր հայ ժողովրդին վարգին հանդեպ ճիշտ չէ։ Հետևաբար աս երևույթը մեկ անգամ միշտ պետք է սրբակրվի ոչ միայն հոգուտ Սփյուռքայության կամ հոգուտ հայրենիքին, հոգուտ նույն ինքն իշխանության, որովհետև իր վարկը գաղյալ է նման օրինակ գամայական գործունեությունները։ Ասիկա գարելի բան չէ, ցանկացած հայուն իրավունքն է հայաստանյան քաղաքացի է, թե հայաստանյան քաղաքացի չէ, իրավունքն է իր հայրենիքը առաջ, այսելել իրավունքն է իր գարձիկը ունենալ, մարդկային իրավունքն է այդ գարձիկը հանրության մեջ, թե սալոններում մեջ արդահայտել, եւ այս բանին համար գարելի չէ նման օրինակ միջոցառումներ գիրառել, նամանավանդ ազգային գործերու մեջ ներառված մարդոց հետ։ Դարձյալ պիտի գրկնեմ, ասի իրապես գապ չունի որ գազմագերության հետ կամ ով է թիրախավորվող, ասիկա ընդհանրապես ավելի եւս սեպիտ մխե Սփյուռք հայրենի հարաբերություններու մեջ, որ արդեն իսկ բարեհաջող չընթանար, արդեն իսկ այս հարցով Սփյուռքի նախարարությունը լուծարել են սկսյալ, մինչև այսօրվա իր հայտարարակ վիճակը,
արդեն իսկ ինչ որ սեպ մգա, ինչ որ խնդիր գա սպյուրկայության եւ հայրենի իշխանության աշխատանքներում մեջ, պամը որ լուրջ խնդիր է եւ ասի ոչ մեկ երբով, ոչ հայրենատարծությունի կաչալերը, իսկ սպյուրկայը ինքը իր բարդավորությունները գիտե իր հայրենիքի հանդեպ, սպյուրկայը շատ լավ գիտե զանազանել իշխանությունը հայրենիքեն, սակայն եւ այնպես հոգեպանորեն իր շատ վատ ասացությունը գուտա եւ այսպես չէ որ հայրենատարծություն կաչալերեն, այն մեծ խոսողները ներկայացնության մեջ, որ 2050-ին 5 միլիոն բնակչություն ունեն Հայաստանը, ես գնգալ եմ, եթե իրենք նկատի ունին ոչ հայերով բնակեցնել Հայաստանը։ Դե, պարոն Հակոբյան, ճիշտ ասած, իրենք չեն էլ խոստացել, որ հայերով են այդ 5 միլիոն ապահովելու, այնպես որ իրենց միտքի մեջ ինչ կա, բայց հաստատ հայերով չէ, որ կբնակեցվի Հայաստանը նման միջոցառումներով։ Պարոն Հակոբյան, եթե կարճ բանաձևենք իշխանությունների այս գործելակերպը այս օրերի, հա, օրինակ եթե տարբեր այդ ավելի հասակավոր գործիչների արգելքը ինչ որ ձև կարող են մեկտաբանել, դե որ ընդդիմախոսեն, անհասկանալի է երիտասարդ աղջիկների, տղաների արգելքը, որոնք գալիս են հայրենիքը ճանաչելու։ Հիմա կարող ենք, եթե կարճ բանաձևենք, որ սա նշանակում է ուղերձ Սփյուռքահայերին, Փաշինյանի եւ իր իշխանության կողմից, որ հեռու մնացեք Հայաստանից։ Թողեք մենք մեր խնդիրներով կապրենք, դուք Հայաստանում չեք, ուստի մի խառնվեք մեր գործերին։ Ես ուզեմ հավատալ, որ այս ամենը գիտայի առանց գիտնալու։ Իսկ եթե, այսինքն, ընող գոմը չի գիտեր այսօր հետևանքները, բայց ասված մի արասը, եթե ասի այս բանը ձերակրավորված է, մենք արդեն գործ ունենք, ինչ ասեմ, մենք արդեն գործ ունենք ոչ հայ իշխանության մեջ, որ ավելի գնվաստի արդակին ուժերու քաղաքականության նամանավանդ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ճիշտ այդ սպիրտն է, որ իրենց խնդիր նկատած են եւ ոչ Հայաստանի իշխանությունը, այսինքն նշանակե որ այդ պետություններու ճաղացին ճուր գլեցնե այս իշխանությունը, եթե գիտնալ, եթե առանց գիտնալու է շատ վատ բան է, եթե գիտնալով է արդեն անոր անունը դուք դրեք։ Դուք կարծում եք, եթե գիտենալու է, ապա այն բանաձևը, որ ես տվեցի, ապա գործող է։ Եվ որպես ամփոփում, պարոն Հակոբյան, իհարկե մենք, ես որքան փորձում եմ չֆիքսվել, դուք արդարացիորեն ասում եք դաշնակցության վրա, բայց խնդիրը այն է, որ Հայաստանի ներսում ազգային այլ կուսակցությունները ավելի ազդեցիկ չեն ցավոք սրտին, եւ որոշ կուսակցությունների մասով, օրինակ իրենց թևերի մասով, կան նաեւ աջակցում Փաշինյանին, դրա համար Փաշինյան դժվար իրենց դեմ պայքարի։ Հիմա ես լսում եմ եւ շատերն են լսում Թուրքիայի իշխանությունների դիրքորոշումը, մասնավորապես Թուրքիայի արտգործ նախարարը, նախագահը հայտարարում է, որ Հայաստանում կան ռադիկալ ազգային ուժեր, ռևանշիստական ուժեր, որոնք խանգարում են տարածաշրջանային խաղաղությանը, խանգարում են հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը, եւ կան տեղեկություններ, ես չգիտեմ դրանք որքանով են այս պահին հավաստի, բայց դատելով իշխանությունների քայլերից քննարկում գոնե կա։ Ես չեմ ասում իշխանությունները համաձայնել են, բայց կարծում քննարկում կա, որը թուրքական կողմը փորձում է դնել պահանջ դաշնակցության արգելման Հայաստանի տարածքում, դաշնակցության գործունեության արգելման վերաբերյալ, ասելով, որ դա խանգարում է հարաբերությունների կարգավորմանը, որ այսպես կոչված դաշնակցականները ահաբեկիչներ են, ահաբեկչական գործողություններ են իրականացրել Թուրքիայի դեմ։ Դուք հավանական համարում եք ընդհանրապես, ու Թուրքիան պարզ է, այդպիսի պահանջներ կարող է դնել։ Երբևէ ձեզ համար պատկերացնելի է, որ Հայաստանը կարող է ունենալ իշխանություններ, որը կգնա այսպիսի պահանջի կատարման։ Իսկ որ բադահազը իմ երևակայությանես եւ իմ հայրենասիրական հասկացողություններես բոլորովին դարբեր հենագետի վրա ծրված իրավիճակ մնե, ես չեմ ուզեր առանցնացնել գազմագերբությունը, սակայն Թուրքիո համար միշտ մղձավանջ եղած է հայկական երեք գազմագերբությունները, հետեւաբար քնական է, որ կամ դրամապանական է, որ այդպիսի բանջ կլա, բայց այդ բանջը մատակարարելն է, որ ինձ համար անհասկանալի է հայկական կողմեն մատակարարելը, եթե անշուշտ այս դվյալը կարելի է հաստատել։ Իդեպ ես ալ իմ կարգիս մեկ հատ վատ, մեկ հատ լավ բանով փորձեմ, հասկացողությամբ փորձեմ ասպանը
ամփոփել։ Լավը ցկելով վերջին վադը ասեմ, վադը այն է, որ այս բոլորը դպավորություններ գուտա, որ միահեծան ոստիկանաբեդության գվերածվի մեր հայրենիքը նման օրինակ քայլերով։ Փոցի մեջ ստագե ցույցերը իբր թե զսպելու աշխատանքի կամ կորձի մեջ այդ ոստիկանաբեդության հաստատված լալը ինչ որ չափով իր հստակ նշույները ցույց կտաղոր, ավասիկ եկավ ավելնալու նաև գամայական կամ երբեմն կմայքի երևի անհատական կմայքի վրա հիմնված նման օրինակ արգելքները։ Լավ բանը այն է, որ արաբական ասացված կեմը օրինակ վերցնելով դիտեմ, արաբական ասացված մոգավոր գսե ով քնացո, ով քացո, դիկերությունները գրծածի չափ շատացու։ Աս բոլորը նաև նշույններ են, որ հասած են քանքրվանիմը, որ վերջիմը նման իրավիճակիմը վերջիմը սկիզբն է գարձը եւ գուսամ որ այդպես։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այս մատմական դրամատացությունը, որ մենք գաբրինք 2018-ին ի վեր, ես գարձեմ, որ իր վերջին հանգրվանին մեջն է։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, շատ ուրախ եի ձեզ հետ այս զրույցը ունենալու։ Ես ուսամ հաջորդ մեր հանդիպումը կլինի մեր տաղավարում, ավելի հարմար պայմաններում։ Շնորհակալ եմ, հետաքրքիր է ձեզ լսել եւ մենք պատրաստ ենք մշտապես ձեր տեսանկյունից նայել Հայաստանում կատարվող իրադարձությունների, որովհետև այդ տեսանկյունը օբյեկտիվ է եւ կարեւոր մեզ համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր այս արիցին համար։ Շնորհակալ եմ, ծեսցում։